Չին թույլտվությունը ու մոտով կարը ներկայացնում, որի համաձայն ինքը ստացա շինարարությունը։ Պարոն Փաստաբան, ձեր քաղաքապետարանից եկան հարցին առաջին Ես ամենը անօրինական եմ։ Իսկ անօրինականությունը մենք դիմենք դինում հանդատարան համզատախազություն, որ ես անօրինականությունը ապացուցի, ոչ էլ մենք պետք է հասկանանք, որ ինչ հիմքի վրա է տվել շինթույլտվությունը։ Շինթույլտվությունը կա, արկա է, ես բացում եմ։ Եվ ապոստոլակի ձևակերպած է որպես բան է, քաղցայատու մեջ։ Շինթույլտվության հիմքերը պետք է նայել։ Եթե հիմքերը ինչ-որ մի տեղ կասկածի տվեց, ուրեմն դա անօրինական շինթույլտվություն է, որը շատ է լինում Հայաստանի Հանրապետությունում։ Ես դա օֆիցիալ կարամ ասեմ, չեմ կարա ասեմ ով ինչ բան, մեկ է պարագայ, արկա է, բայց չունեմ ասել։ Շինթույլտվության մեջ